Սթարնյոսեյեմը գրում է. Ամերիկաբնակ երգչուհի դերասանուհի Քրիստինա Եղոյանը մշտապես ակտիվ է Ինստագրամյան էջում։ ԱՄՆ տեղափոխված դերասանուհին Ինստագրամյան էջում վերջին շրջանում ներկայացնում է հիմնականում իր փոքրիկներին, համատեղ լուսանկարներ, տեսանյութեր, որում իր երկու դուստրերն են։ Երեկ Քրիստինան նշում էր ծննդյան տարեդարձը, ինչի արդիվ նրան կես գիշերին եկել են շնորհավորելու։ Քրիստինայի հյուրերն այնքան են աղմկել, որ եկել են ոստիկաններ։ «Ինչի այդքան բարձր շնորհավորեցիք», ասում է դերասանուհին ու ցույց տալիս իրենց տան մոտակայքում հայտնված ոստիկաններին։